ինձ զանգ տվեցին, ասեցին նամակ է քաղաքապետարանից։ Ձեր հասցնել ո՞նը։ Լավ։ Հա։ Դրագրում, հա։ Այս անընդհատ արեցինք, որ օնլայն ենք սաղանում, էլի ուղարկեցին մի բան։ Հա, քաղաքապետարանից է։ Լավ։ Այ արա դա։ Դե իրեք Ես չունեմ ոչինչ։
Quem é esse um buraco agora?
Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Դեկոնը պուտատոյն ասա պուտիչածի ես հասելուն ես, պուտիչածի մացի միանկան կարեսին ես. Չի պատ։ Ես է
Հարդ գրիլը շատ լավ է։ Ճանք սսուր ես էլ եմ։ Ես եմ
Thank you.
Yes, sir.
Ну, чё, чё?